Բարձր սիրելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը Երևանից շարունակում է իր աշխատանքները, նախ մի քանի տեղեկություն ռազմաճակատի մասին։ Առավոտյան հակառակորդը լայնածավալ հարձակում է սկսել հարավային ուղղությամբ, մեր զորքերը համառ մարտեր են մղում հետ շպրտելով հակառակորդին։ Նույն ժամանակ ինտենսիվորեն Ադրբեջանի զինվազորը սկսել են հրթիռակոծել Ստեփանակերտ քաղաքը։ Այս պահին դժվարների մասին ճշգրտումներ են կատարվում։ Ընդհանուր առմամբ ռազմաճակատում գիշերը համեմատաբար հանգիստ է եղել, որոշ հատվածներում փոխհարաբերությունները պահպանվել են, բայց վաղ առավոտյան ամեն ինչ սկսեց սաստկանալ։ Մի քիչ առաջ տեղեկություն տարածվեց, ապա տեղեկատվություն տարածվեց ադրբեջանական կողմից, որ իբր Հայաստանի Հանրապետության որոշ շրջաններից հրթիռակոծվում են ադրբեջանական նշանակետերը։ Մենք հայտարարեցինք, որ դա լիովին ապատեղեկատվություն է, այն տեսանյութը, որը փորձել են ներկայացնել որպես ապացույց, որևէ բան չի հաստատում, թե դա որտեղից է կիրառվում տվյալ հրթիռային արձակումները, եւ դեռ հարց ընդհանրապես հայաստանյան հատվածից է, Արցախի, թե ընդհանրապես այլ պատերազմի մասին է տեսանյութը։ Եվ այստեղ մի հետաքրքիր ուշագրավ բան նկատենք, որ շատ հաճախ Արցախի որոշ շրջաններ այս կամ այն կերպ ուղղակի կամ անուղղակի ճանաչվում են որպես Հայաստանի մաս։ Արդեն որերորդ անգամ է այս գիծը տարվում է ադրբեջանական լրատվամիջոցներում։ Այս պահին ռազմաճակատից այս կանը, հիմա խոսքը փոխանցեմ գործընկերոջս և փորձենք քննարկել պատերազմին և մեր իրավիճակին առաջող այլ հարցեր։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել համայն հայությանը, Հայաստանին, Արցախին, հիմնադրամի միջոցով նման մեծ աջակցության համար։ Ես ցանկանում եմ ասել, որ սա արդեն համազգային դրամավակ չի։ Այս դրամավակը վերածվել է համազգային, համահայկական, գլոբալ մեծ շարժման, որովհետև մարդիկ տեղերում, աշխարհի համարյա բոլոր համայնքներում չկա այդպիսի փոքր կամ մեծ համայնք, որը չի մասնակցում այս ամենին այս կամ այն ձևով։ Մարդիկ օգնություն են ուղարկում, մարդիկ գումարներ են ուղարկում։ Մեր գրասենյակի և մեր մյուս գործընկեր կազմակերպությունների, որոնք ամբողջ աշխարհում սփռված են, հեռախոսները չեն դադարում ուղղակի զանգերից և այցերից։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կառույցներին, նաև համահայկական, Հայոց եկեղեցուն, բարեգործական միությանը, քաղաքական կուսակցություններին, որոնք գործում են Սփյուռքում, մյուս բարեգործական կազմակերպություններին, անհատներին, բարերարներին, խոշոր մեծ, ինչպես նաև մեր մյուս հայրենակիցներին, ովքեր թեկուզ իրենց վերջին գումարը, չնչին նույնիսկ եթե այդ գումարը շատ փոքր է, կամ վերջին գումարը նվիրաբերում են Հայաստան համահայկական հիմնադրամին։ Եվ այստեղ կանգնած ես ուղղակի, երբ որ Արձուն Հովանեսյանը խոսում էր, ես ուղղակի պատկերացրեցի, որ Արձուն Հովանեսյանը իրեն մեջ մարմնավորում է մեր ճակատը, մեր առաջնագիծը, իսկ ես կարծես թե ուղղակի ներկայացնում եմ համեստս համայն հայությունը, Սփյուռքը, Հայաստանը, ովքեր պետք է ապահովեն թիկունքը։ Մենք պետք է ունենանք ամուր թիկունք, որպեսզի կարողանանք հաջողություններ ունենալ առաջնագծում։ Առանց ամուր թիկունքի մենք մեր հաջողությունները կուշանան։ Ուստի խնդրում եմ բոլորին, որքան հնարավոր է ակտիվ, և մենք պետք է մեծ գումարներ հավաքենք։ Այս պահին ասեմ, որ երկու լավ, ավելի շուտ երեք լավ լուր ենք ունեցել, ես երեք դրա մասին նաև գրել եմ, Հովնանյան հիմնադրամի նախագահ, Էդիլ Հովնանյանը, ով նաև Birthright Armenia դեպի հայ կազմակերպության հիմնադիրն է, արեց, այսպես ասած, մեծ քայլ և 3 միլիոն դոլար փոխանցեց Հայաստան հիմնադրամին։ Նաև միաժամանակ նույնը արեց նաև Լուիս Սիմոնի և Ալեք Մանուկյան հիմնադրամի նախագահը, Քրիստին Սիմոնը, և նույնպես 3 միլիոն դոլար փոխանցեց Հայաստան հիմնադրամին։ Ալ Եսայանը և իր ընկերները Լոս Անջելեսում հավաքագրեցին 1 միլիոն դոլար, ընդամենը սա ես ասում եմ մի քանի ժամվա իրադարձություններ, և երեք խոսակցություն եմ ունեցել
հայ բարեգործական ընդհանուր միության խորհրդի հետ եւ որոշեցինք, որ քանի որ ինքն միացել էին այս դրամավակին, որոշեցինք, որ իրենք մինչ եթե իրենց հաշվի համարներին հավաքագրվի 5 միլիոն դոլար իրենց հետևորդներից, ապա իրենք այդ 5 միլիոն դոլարը մինչև 5 միլիոն դոլարը կգրանպատկեն եւ որպես այսպես բարի կամք 1 միլիոն դոլարը միանգամից պետք է փոխանցեն Հայաստան համահայկական հիմնադրամին։ Ինչևէ, այս համազգային այս շարժումը ես չեմ ուզում ուղղակի երկրներ նշել, քաղաքներ նշել, բայց ասեմ, որ Վլադիվաստոկից, Ավստրալիայից, ամբողջ Եվրոպայով, Հյուսային Աֆրիկայով, երկու ամերիկաներով այնպիսի համայնքներ կան, որոնք ընդհանրապես երբևէ ուղղակի ակտիվ չեն եղել, ինչպես օրինակ Կլիվլենդի համայնքը ասեմ, Ռուսաստանում բազմաթիվ համայնքներ կան, որոնք Եկատերինբուրգում եւ այլ քաղաքներում, բոլոր քաղաքներում, այսինքն մարդիկ ակտիվորեն ներգրաված են։ Նաեւ բազմաթիվ Facebook-յան ֆլեշմոբեր են տեղի ունենում, մարդիկ իրենք են նախաձեռնում այդ ֆլեշմոբերը եւ փորձում են որքան հնարավոր է շատ գումար հանգանակել եւ ուղարկել Հայաստան, որպեսզի մենք կարողանանք ապահովել մեր թիկունքը։ Ասում եմ, այս գումարները մեր թիկունքի ամրապնդման համար են, այս գումարները մեր հաղթանակի համար են։ Առայժմ հասկանա։ Այո, շարունակեմ այս թեման եւ ասեմ, որ ես էլ անձամբ ստանում եմ օրեկան հազարավոր զանգեր ու նամակագրություններ ողջ հայությունից, աշխարի բոլոր ծայրերից, եւ պետք է ասեմ, որ այո, բոլորս մեր հիմնական միջոցները այս պահին ավելի նպատակարմար կլինի ուղենք Հայաստան համայնքական հիմնադրամին, որովհետեւ ճակատն ու թիգունքը միասնական են, եթե ամուր է թիգունքը, ամուր է ճակատը, եւ հաղթանակը բոլորս պիտի միասին կերտենք ողջ աշխարհով, ողջ հայությունով։ Շնորհակալություն։ Եթե հարցեր չունենք, չէ, հարցեր կան, փորձենք այս հարցերին էլ պատասխանենք։ Շաբաթեյեմ լրատվականը հարցնում է. Հակառակորդից կենդանի գերիներ կան համացանցում։ Ես նման տեղեկություն չունեմ, ճիշտն ասած, չի էլ քննարկվել նման հարց։ Հաջորդ առավոտ եմ, ինչպես կնհատեք և կմեկնաբանեք, Հիքմետ Հաջիևի այգին կոմի հարվածների վերաբերյալ տվիտերյան գրառումը, ես արդեն արձագանքեցի, դա սադրանքի հող նախապատրաստող հայտարարություն է, ինչպես մենք տեսանք, դա տեղի ունեցավ Վարդենիսի դեպքով, արդեն մի քանի օր առաջ, և նույն բանը կատարվում է հիմա, և ավելացնեմ, որ շատ հետաքրքիր մի նուրբ հարց կա, որ փաստացի Ադրբեջանը շատ հաճախ Արցախի սահմանային տարածքները ճանաչում է որպես Հայաստանի հող։ Ինչի ենթադրական թե Զաքիր Հասանովը, չեմ կարծում թե Զաքիր Հասանովը մեծ գլուխ կովելու բան ունի, որ ընդհատակում չմնա։ Երկրորդ հերուստալիք, Ադրբեջանի ապատրակացման ինտենսիվություն, Իգմետ Հաջիևի հրապարակած վերջին մինգեչարի խոսում են, ես արդեն մեկնաբանեցի, հաճախ զինվորները, զինվորների ծնողները լուսանկարներ են հրապարակում և փնտրում, գիտեք, ժողովուրդ ջան, պատերազմ է և սաստիկ ու ինտենսիվ պատերազմ, և այս պարագայում, ուրեմն հոսպիտալները, բուրժ հիմնարկությունները աշխատում են 24 ժամ առանց հանգստի, և կարող են լինել բազում նման դեպքեր, որ ուշ հայտնաբերվեն մարդիկ, ուշ գտնվեն, կամ սխալ տեղեկություններ հաղորդվեն վիրավորվելու կամ զոհվելու վերաբերյալ, խնդրում եմ բռնումով մոտեցեք, մաքսիմալ աշխատում ենք կարճ ժամանակում այդ սխալները շտկենք և հնարավոր սխալներ թույլ չտանք։ Երևի թե այսքանը ունեք, պարոն Մայստրոպյան։ Այո, ես հարց ունեմ, խնդրում եմ ասացեք, Ստեփանակերտը հրետանային հրետակոծման է ենթարկվում, թե ուրիշ միջոցներով։ Հրթիռային, հրթիռային, կիրառվում են Սմերչ, կիրառվում է Պոլոնես, կիրառվում են Կասիրգա, թուրքական, նմանատիպ հեռահար միջոցներ։ Գանձակի 7-րդ օրինակով չեն կարող մենք էլ դրանք լրացնել։ Պարոն Մեսրոպյան, հնարավորինս լրացնում ենք, բայց հաշվի առեք մի բան, որ հակառակորդի միջոցներն ու ուժերը բավականին մեծ են, մեզանից երբեմն մի քանի անգամ շատ։ Իսկ Ալիևը հայտարարել էր, թե 7 գյուղ են իրենք ազատագրել հարավային ուղությամբ։ Դե իրենք շատ բան են հայտարարում, ես երեկ ցույց տվեցի տեսանյութով, թե Մադաղիսից ինչպես են փախչում իրենց զինվորները, իսկ նախորդ օրը ամուսինուկին ուզում էին գային Մադաղիս։ Ես էլ եմ, ուրեմն, հորդորում մեր հայրենակիցներին իրենց լուման ներդնեն համահայկական հիմնադրամի
գումարի աճեցմանը, որպեսզի մենք կարողանանք Այո, միասնական։ Այո, կարողանանք ավելի շատ ռազմավարներ ձեռք բերենք, որ կարողանանք բոլորը ոչնչացնել, ինչ որ մնացել է, առայժմ քեսից ավելի ոչնչացրել ենք։ Եվ ուզում եմ ասել, որ հայ ժողովուրդը անպայման պետք է հաղթի, եւ ավելացնեմ, ժողովուրդը, բոլոր երկրների ժողովուրդները, բոլորը հասկանում են, ինչ է կատարում, բայց պետությունները չեն հասկանում, իշխանությունները չեն հասկանում, իրենց շահերն են հետապնդում, եւ այդ շահերը հարցեւորն եմ Եսրոպյան ջան։ Հա, գալիս եմ այդ արդյոք ՀԱԲԿ-ը չի ուզում նորից հայտարարություն անել կամ ինչ որ ձևով սաստել Ադրբեջանին։ Չեմ կարող ասել, ես ճիշտ ասած ՀԱԲԿ-ի հարցերով դա քաղաքական դիրույթի հարց է։ Չեմ կարող այս պահին նման հարցի պատասխանել, ես նորից մեզ հարցեր են ուղարկում այստեղ նորից հիմնադրամի վերաբերյալ։ Ես ուզում եմ նորից շեշտեմ, հարգելի հայրենակիցներ, որ բոլորիդ խնդրում, հորդորում, կոչեմ անում լինել ակտիվ, լինել, ուրեմն սա հայոց ճակատագրի կարևորագույն երևի փուլն է, լինել ակտիվ եւ մեր բոլոր միջոցները ուղղել Հայաստան համայնքային հիմնադրամին։ Շատ հաճախ փոշիացում են գումարները, որոնք հավաքվում են մանր մունր ծախսերի վրա, տարբեր բաներ, տարբեր ինֆորմացիաներ են ստանում, ավելի լավ կլինի մեր բոլորս ուղենք մեր ուրեմն միջոցները այստեղ, որպեսզի մենք միասնական լինենք, ուժեղ լինենք եւ կարևոր ու մեծ խնդիրներ լուծենք։ Երևի թե այսքանը, շնորհակալություն, հետևեք մեզ Երևանից։ Ունեք, հա, ներողություն եմ խնդրում։ Ես մի երկու հարցի եմ բարձաբանում տամ, որովհետեւ շատ են հարցնում, ինչպես են տնօրինվում Հայաստան համայնքական հիմնադրամի հոսքերով եկած գումարները։ Այդ գումարները, ասեմ ձեզ, որ տնօրինվում են միասնական որոշմամբ, քանի որ այս դրամահավաքը հայտարարվել է, համազգային դրամահավաքը հայտարարվել է միասնական որոշմամբ, կայացվել է որոշումը Հայաստանում եւ Արցախում, եւ նույն տրամաբանությամբ այդ միջոցները ծախսում են։ Իսկ ինչի վրա են ծախսում այդ միջոցները? Այդ միջոցները ծախսում են թիկուկի ամրապնդման համար։ Այդ միջոցները կարող են գնալ մեքենաների վրա, կարող են գնալ զինվորի կոշիկի վրա, կարող են գնալ մեր մարտերում վիրավորված եղբայրների եւ քույրերի բուժման վրա, այդ գումարները կարող են գնալ առողջապահական սարքավորումներ գնելու եւ տրամադրման վրա։ Այսինքն թիկունքում ինչ անհրաժեշտ է, հումանիտար ուղղությամբ այդ գումարները ծախսվելու են։ Այնպես որ անհոգ եղեք, այդ գումարները ծախսվում են միասնական որոշումով, ոչ մեկ, այսինքն հիմնադրամից անհատապես ուղղակի որոշում չի կայացնում, այդ որոշումները կայացվում են միասնաբար եւ գումարները ծախսվում են միասնական որոշմամբ։ Սա շատ կարեւոր է, եւս մի հարց էլ մարդիկ միշտ հարցնում են կայքով հատկապես նվիրատվություններ անելուց, թե դժվարություններ են ունենում։ Այդտեղ դժվարություն չկա, եթե դուք մեկ անգամ ձեր կյանքում գոնե օնլայն առցանց գնում եք կատարել, նույն տրամաբանությունն է, եւ եթե չեք ուզում գրանցվել կայքում, օգտագործեք մեր մոտ դրված Facebook-յան եւ կամ Google-ի account-ները, հաշիվները, դրանցով մտեք մեր կայք եւ այնտեղ իրականացրեք ձեր նվիրատվությունները։ Եվ իմացեք այնտեղ, որ անպայման 3D verification կա, այսինքն երբ որ դուք կատարում եք վճարումը, ձեզ գալիս է SMS կոդ, այդ SMS կոդը ուղղակի պետք է դնեք էլի այդ կայքում, եւ դա ձեր վերջին քայլն է, որով ձեր գումարը կփոխանցվի Հայաստան համայնքական հիմնադրամին։ Ինևս մեկ անգամ կոչեմ անում բոլորին ինքնուրույն նախաձեռնություններ սկսել տարբեր տեղերում եւ դրամ հայթայթել, դրամ հավաքագրել եւ ուղարկել Հայաստան հիմնադրամին։ Կոչեմ անում նաեւ բոլոր մեծահարուստներին, մեր հայրենակիցներին, ովքեր ապրում են թե Հայաստանում եւ թե դրսում, ակտիվ եղեք, եւ սա շատ կարեւոր է, սա մեր համար շատ անհրաժեշտ է, ուստի դրսևորեք այդ քայլը, արեք ձեր քայլը եւ գումար ձեր ուղղակի սրտի հանգստության համար գոնե գումարներ փոխանցեք Հայաստան հիմնադրամին, որովհետեւ սա համազգային շարժում է, եւ այս համազգային շարժումը, շարժմանը անմասն չպետք է մնա ոչ մի հայ։ Շնորհակալություն։ Այսքանը, հետևեք մեզ։